Սիրելի հայրենակիցներ, 2020 թվականի տարեվերջին Հայաստանի Հանրապետությունը ստորագրված կապիտուլացիայով թևակոխեց հայոց պատմության ամենախայտառակ և ամոթալի ժամանակաշրջանը։ Երկիրը կանգնած է անդունդի եզրին, երբ ամեն մի քայլ կարող է ճակատագրական լինել մեզանից յուրաքանչյուրի համար։ Այսօր մեզանից է կախված, թե ինչպես կշրջենք մեր երկրի ղեկը, փրկելու մեր սերունդների և առաջին հերթին հայրենիքի համար կյանքը նվիրած զոհերի պատիվն ու արժանապատվությունը։ Քաջություն և բարոյական պատասխանատություն դրսևորեք, պատասխանեք մեզ, ժողովրդին, ով և ինչպես հանձնեց թշնամու դեմ մաքարող անառիկ Շուշին, Քարվաճառը և մյուս տարածքները, պատասխան տվեք հազարավոր մարդկային կորուստների համար, անհայտ կորածների և ռազմագերիների ընտանիքներին, նայեք որդեգորուս մայրերի արցունքախառն և սպասող աչքերին։ Այս բոլոր հարցերը չեն կարող արկախված մնալ, սթափվեք, առերեսվեք նոր ձեր իսկ կերտած իրականության հետ։ Ինչ ունենք, հազարավոր տեղահանված բնակիչներ իրենց սոցիալական և բնակարանային խնդիրներով, ճկված տնտեսություն, կերակրողից զրկված բազմաթիվ ընտանիքներ, աջակցության կարիք ունեցող անթիվիրավոր զինվորներ և կամավորներ, այս ամենը ձեր համար անտարբերության և ոչ արդյունավետ կառավարման պտուղներն են։ Սրա պատասխանատվությունը միայն և միայն պետք է կրի իշխող քաղաքական ուժը վարչապետի հետ միասին։ Գոնե հիմա ընդունեք ձեր սխալները, չեղարկեք ռազմական դրությունը, տվեք հրաժարական, որպեսզի հնարավոր լինի երկերը դուրս բերել այս արավիրքից, սկսել նոր բանակցություններ, ուստի պետք է ուժ գտնել, սկսելու այնպիսի գործընթաց, որի սկիզբը կլինի վարչապետի կողմից իշխանության անցնցում հանձնելը։ Սա է մեր միասնական հորդորը և պահանջը։ Գիտեք պատերազմում ամենասարսափելին որն է, որ ողջ մնացածները մահացած են ապրելու, որքան այսպիսի ընտանիքներ կան։ Նորից ու նորից խոնարհվում եմ ձեր առաջ, հերոսացին մայրեր, ցավակցում բոլոր զոհվածների ընտանիքներին, իսկ վիրավոր մարդիկներին մաղթում շուտապույտ ապաքինում։